Ասեք, ԿՊ-ում նյարդային վիճակ կա։ Ինչով է պայմանավորված։ Որովհետև շատերը արդեն հասկանում են, որ Նիկոլ Փաշինյանի հետ հատում են մի հատ կարմիր գիծ, որից հետո հասարակությունը այլևս իրանց չի ներելու։ Ազգային ինքնությունը կրծելով են զբաղված։ Մեր քաղաքակրթական ինքնությունը առնետի պես կրծում են։ Այդ դրանով է պայմանավորված իրանց նյարդային վիճակը։ Այնտեղ մարդիկ են արդեն ափերից դուրս գալիս, հայտնի գործարարի մասին եմ ասում, որը միշտ իր հանգիստ վարքագծով աչքի անգել։ Համենայն դեպս տենց սկանդալային բաների մեջ չի եղել։ Մինչև ԿՊ անդամ դառնալը։ Հետո հունից է դուրս գալիս։ Դա ինչից է, որ մարդիկ արդեն այնտեղ ավելի շատ թվով մարդիկ հասկանում են, որ վերածվել են պետության քաղաքական, քաղաքակրթական, ազգային հիմքերի կրծողների, առնետների բանակի։ Իսկ այդ պատասխանատվության գիտակցումը մարդու հանում է ափերից։ Ինչպես յուրաքանչյուր մարդ, նույնիսկ կենցաղային հարաբերություններում, եթե ինչ-որ վատ բան արած եղել կամ հանցանք է գործած եղել եւ սկսել է հասկանալ այդ մասին, ինքը հայտնվում է ցայտնոտի մեջ, նյարդային վարքագիծ է ունենում, բայց դեպքում նույնանալ պետության գողերի հետ եւ նյարդային չլինել, այդ կներեք շատ քիչ մարդ կարող է անել։